Եվ հաշվի առնելով այն հանգամանքը, որ դրանից հետո կայծակնային արագությամբ հանձնաժողովը որոշեց անգամ ուշադրություն չդարձնել իր կողմից նշանակված կառավարչի ոչ օրինական իմ կարծիքով հաշվի առնելով ազատումներ եւ այլ, այսպես վիրավորանքից ենք խոսում, եկավ առաջի օրը ինձ անվստահելի է, չգիտեմ եւ այլն, հանձնաժողովը երբևիցե չի հարցրել, լավ, անվստահելի էր, ապացույցներ չունեմ։ Այսքան ցանցի պետ ազատվեց, այն մեկն են եղավ, այն մեկն են եղավ, ինչի համար։ Արդյոք քաղաքական չի գործազուրկ պարտված տեխնացուների նշանակումը, սա քաղաքական տեքստ չի, սա միանշանակ փաստերի ընդհանրապես արձանագրում է։ Եվ այդ քանակի քաղաքգործերը, որոնք դատարանում են, դե բնականաբար հայցի ապահովում ոչ մի դատարան չի կիրառի, այդտեղ էլ գիտենք ինչը որից հետո է, եւ այդ գործերը գնալու են, չգիտեմ, մինչեւ 3 ատյան անցնեն, ընդունենք, մի տարի կամ տարուկես հետո Ղազինյան Դավիթը վերականգնվեց, դա ոչ մեկի պետք չի, եւ երկրորդ հանգամանքը որ կա, արվում են արտահայտություններ, այստեղ դուք նայեք, դուք հարգելի հանձնաժողով, կրկնակի ստանդարտները ընդհանրապես մարդկանց եւ պետություն ընդհանրապես բոլորին բերում է կործանման։ Հիմա եթե իմ մասով կոնկրետ ինչ-որ բան հայտարարվել կամ մեր մասով, որ կամ ենթադրյալ վնաս են տվել, կամ կարող են վնաս տալ։ Հիմա հարց, ես ենթադրյալ վնաս եմ տվել, 20 տարի աշխատում եմ, 10 տարի է սեփականատիրոջ օրոք, ես Սամվել Կարապետյանին վնաս եմ տվել կամ պետությանը։ Ինչի որևիցե բան չկա մեկ, երկրորդը, եթե ես 10 տարի աշխատելով այդ բարձր պաշտոններում վնաս չեմ տվել, որտեղից է ենթադրվել, որ ես հետո կարող եմ տալ։ Եվ այս ամեն ինչ հաշվի առնելով նաև քաղաքական կոմպոնենտը։ Ես շատ կարևոր բանի մասին եմ ուզում խոսել, կապված սեփականատիրոջ վերջին հաշվով սեփականատիրոջն է լծրկում լիցենզիայից, չէ՞։ Հիմա նայեք, ներդրողը գալիս է Հայաստան, ասում գիտեք ինչ, ես ես չգնանք նրան ով խնդրեց, ինչի վերցրեցին, հեծը բոլորը շատ լավ գիտեք, հեծը ինչ վիճակում էր Բիբինյան, հիմա կամած վերադարձը արդեն լինելու է, ասում են նախկինին վերադարձ չկա, բայց ոնց որ այդ մասով արդեն կամած լինում է, հիմա հասարակ հարց եմ ուզում տալ հանձնաժողովին, միգուցե նաև հռետորական կամ ուզում եք անդրադարձեք։ Եկել է ներդրողի ներդրումը կատարել է, նշանակել է մենեջմենտ, ընդունենք մի պահ տեսականորեն ամենավատը։ Եթե հանձնաժողով, այսինքն ես որպես ներդրող նայում եմ ինչին, նայում եմ պետությանը։ Հիմա իմ ձեռք բերած բիզնեսը հանձնաժողովի կարգավորման տակ է, չէ՞, այսինքն պետք է նայեմ հանձնաժողովի որոշումներին, որովհետեւ տեսնեմ ինչ են անում, պետք է նայեմ պետեկամուտների կոմիտեի նախագահի տված արձանագրումներին, որովհետեւ տեսնեմ իմ վերջի մենեջմենտը խափում է ինձ պետությանը, թե չէ։ Հիմա այստեղ գալիս են մի հատ իրավիճակի, որ սեփականատերը այսպես տեսնելով այդ ամեն ինչը ներդրումները ընդունվում են, որոշակի փոքր բաներ, որևիցե ձևով անգամ ակնարկ չի արվում, որ կարող ենք փայ մտնել կամ խլել։ Այս արտահայտությունները, եթե ինչ-որ մեկը դժգոհություն արտահայտի, խտնում դատարանում, ինչ ասում են, դատարանում են, գնացեք դիմեք, նույն만 հիմա ես եմ ասում։ Միանշանակ խլելու գործընթացը եւ սեփականատերը մեղավոր է նրանում, որ վստահել է պետությանը, որովհետեւ եթե ինքը պետությանը չվստահեր, միգուցե բերեր շատ ավելի, այսպես մի մենեջերի վրա մի հատ էլ հաշվի առնելով, որ գումարները տվել է ինքը աշխատավարձից բացի, միանշանակ կարող էր, չէ՞, ասենք այսպես մենեջերներ, բերեր դներ եւ բարձր ինչ է կատարվել։ Եվ քաղաքական իրավիճակից ելնելով բնականաբար պետք է եւ կալանավորվի եւ լիցենզիացվի, այդ նույն սերիայից է ինչ որ Կարապետյանը ասած թքածուն եմ հեծի վրա։ Այս սրա մասին էր խոսքը, ինքը թքածուն է այնքանով, որ չի գնալու որից է պայմանավորվածան, ինչա թե հեծը իր ձեռից չվերցնեն։ Հաջորդը, որ նույն սեփականատերը կարող է այսպես մեղավոր դառնալ շակերտների մեջ, որ վստահել է պետությանը եւ կներեք առաջին հերթին հարգելի հանձնաժողովականներ ձեր վերաբերմունքի փոփոխությունը, այսպես ասած, այդ քաղաքական հայտարարություններից հետո, այդ թվում նաև կառավարության ղեկավարի, որը դեռևս օրենքները չընդունված, դեռևս այսպես քայլեր կան, չէ՞, որ առաջի երկրորդ ընթերցման արանքում, երկրորդ ընթերցում պետք է լինի, որ կարող է տեսականորեն չքվեարկվել, դրանից հետո պետք է լինի տկենի այդ առաջարկը, հաղորդումը, որը կարող է տեսականորեն չուղարկվել, դրանից հետո պետք է լինի հանձնաժողովի նախագահի իհարկե իմպերատիվ վարույթի հարուցումը, բայց միգուցե 5 թե 6 այսպես պատժամիջոցներից ամենառադիկալ չնշանակելը, այս ամեն ինչը չանցած եղել է հայտարարություն ոչ մի անգամ, որ ազգայնացվելու է։ Ես դա դիտում եմ ուղիղ հրահանգ
հանձնաժողովի անդամների եւ մնացածի վրա, մյուս պետական մարմինների վրա, որպես ուղիղ քաղաքական հրահանգ, որ ինչ ուզում եք արեք, ոնց ուզում եք արեք, ինչ կարգի վրա ուզում եք անցեք, սա պետք է ազգայնացվի։ Հաջորդը սեփականատերը ինչի է սխալվել ճակերտների մեջ, ես ասում եմ, այն ինչ որ դուք եք արձանագրում ձեր նյութերով, որ վստահել է պետությանը նաև մեկ այլ մասով։ Հիմա կառավարիչը ասում է, որ ինձ համար իմպերատիվ բնույթ չէր կրում ընդունում հանձնում անելը, ինչ որ չափով համաձայն եմ, բայց հանձնաժողովը, եթե ուզում էր նամանավանդ վարույթ սկսելուց իրականությունը իմանալ, չեմ կարծում, որ ձեր ինչ-որ մեկի պրոֆեսիոնալիզմը այնքան թույլ է, դրա վրա չեմ կասկածում, ես այս այն օրն այն միջանցքում ասեցի, խնդիրը այլ բանի մեջ է, որ քաղաքական պատվերներ եք կատարելու, չեմ կարծում, որ ինչ-որ մեկը չէր կարող ուղղակի կառավարչին խորհուրդ տալ, որ եղբայր արի գիտես ինչ արա, արի մի հատ ընդունում հանձնում արա, այս մարդուն ապօրինի մի ազատ է հիմա։ Մի հատ ընդունում հանձնում արա, որպեսզի բոլորս հասկանանք, թե դու ինչ ես ընդունում։ Եթե հուլիսի 21-ին ցանցը ընդունում են, եթե չեմ սխալվում, սեպտեմբերի 11-ին թե 12-ին նոր հրամանա լինում պայեսները գույքագրելու, իսկ ով կարող է ինձ այսպես մեղադրել, որ ես հիմնավոր կասկած ունենամ, որ այդ պայեսների ամբողջ պակասորդը եղել է իրենց վաղ, իրենց ցուցումով կամ էլ թե չէ, իրենց ոչ դիտավորությամբ, բայց ինչ-որ մեկի գողությամբ։ Ով կարող է ինձ դրանում մեղադրել։ Բնականաբար գույքը ընդունում հանձնում նամանավանդ այնպիսի բարձր պաշտոնյայի համար, որը այսպես 10 անգամ ավելի ցածր պաշտոնը բնականաբար ավելի բարձր փողով համաձայնվել է փոխել, բայց իր նախկին աշխատակազմը, աշխատանքի վայրը ենթադրում է տեղեկացվածություն, չէ՞, այդ ամեն ինչի, ենթադրում է, որ ՊՎԾ-ում դա շատ լուրջ, այսպես ՊՎԾ-ի ղեկավարը շատ լուրջ պաշտոն է եւ բնականաբար պատասխանատու է վարչապետի ներքո, չգիտեմ, այդպես բացվածքը աշխատող բոլոր պետական կազմակերպություն։ Այսինքն ենթադրվում է, որ եւ հանձնաժողովը եւ կառավարիչը շատ լավ հասկանում են, որ ընդունում հանձնում պետք է կատարվի։ Հիմա նորից սեփականատերի մեղավորությունը, սեփականատիրոջ մեղավորությունը կայանում է նրանում, որ չի արել այդ մարդը։ Այսինքն վստահելա ձեզ առաջին հերթին հանձնաժողովին, երկրորդ հերթին, այսինքն ընդհանուր առմամբ պետությանը։ Հիմա այսքանից հետո եթե ներդրող գա, որը կվստահի ձեզ, չգիտեմ, բացեք այդ վերջի տարվա ներդրումներով կտեսնեք ինչա կատարում, ել չասած, որ այս աղմուկը հասել է մինչև աշխարհաքաղաքական շատ կենտրոններ եւ շատ երկրներ, որտեղից արդեն ուղղակի խուսափելու են այստեղ ներդրում անել, եթե երկրի ներդրումները կոռուպցիոն ճանապարհով ենթադրյալ ձեռք բերած գումարներ օրինականացնելու մասին չի։ Հիմա ուզում եմ ամենավերջում անդրադառնալ այս քաղաքական կոնտեքստի այսպես ամբողջ հմայքին։ Այստեղ թարապես իմ անձնական կարծիքով գործանումը սկսվեց այն պահից, երբ որ մարդիկ, պաշտոնյաներ սկսեցին քննարկել, մեկը կալանք է քննարկում, մեկը, չգիտեմ, լիցենզիայի զրկում է քննարկում, այնպիսի մի մարդու ամենայն հարգանքով ու դա փաստ է, ես իմացի է կարող եմ այդ մարդու կատարած աշխատանքի 1%-ը չեն կատարել։ Ուղղակի, այսինքն իր տված իր օգտին եղել այնքան, որ եթե խոսում եք այստեղ գովեստի խոսում չկա։ Դուք խոսում եք այստեղ այսպես իր համար իր ունեցվածքի հետ կապված օբյեկտների մասին ժողովրդին մոլորեցնելով, որը ես կարող եմ ենթադրել դա հանցավորել համարել։ Մի մարդու, որը Հայաստանի նորագույն պատմության մեջ եղել է ամենաշատ Հայաստանում եւ գումար ներդրողը եւ բարեգործություն կատարողը։ Այստեղ լավ, ասենք շատ մեր հայրենակիցներ կարող այդքան հեռու չմտածեն։ Այդ դիտավորությունը բերել մեր ձևով 5 ամիս նստած։ Բնականաբար, այս ամբողջը բերելու է քաղաքականի, այս ամբողջը բերելու է կործանման, սա արդեն խոսքս ուղղում եմ հանձնաժողովին։ Հավատացած եղեք, հույս չունենալով, որ իմ խոսքը ձեր վրա որից է կարող ազդել, որովհետեւ ինչպես նշել եմ անգամ միջև այս նիստը որոշումը կայացված է, չգիտեմ, բնականաբար ընդհանրապես մնում է հայտարարելը, բայց ամեն դեպքում հարգելի հայրենակիցներ, կարճ ձեզ փորձեմ այս երևույթները բացատրել, գոյություն ունի մի բան, որ ամբողջապես այսպես վերացվում են անկախ մարմին հասկացությունը, վերացվում է ընդհանրապես այն մեխանիզմները եւ այն գործիքակազմերը, որոնք տարիներ շարունակ ներդրվել են, որպեսզի
ապահովեն ներդրումների անվտանգությունը, ապահովեն մեր քաղաքացիների այդ, այսպես ասած, էներգետիկ անվտանգությունը եւ այլն, եւս օրինակներ կան, բեցում լրատվամիջոցները տալիս են միլիարդների չարաշահում, ոչ մեկ տեղյակ չի։ Ոչ միայն ոչ մեկ տեղյակ չի, ըստ լրատվամիջոցների, քանի որ մեր դեմ էլ այդ սև արշավը կատարվում է բնականաբար լրատվամիջոցներով եւ շատ սուտ ինֆորմացիաներ են տարածում, միգուցե սուտ լինի, բայց ամենայն դեպս իշխանությունը չի ժխտել, որ բեցի միլիարդավոր, այնալ պետական բեցի, միլիարդավոր այսպես կորուստների համար կամ չարաշահումների համար, որից մեկը ներգրաված չի որպես մեղադրյալ։ Դա եւս մեկ անգամ գալիս է ապացուցելու հարգելի քաղաքացիներ, հարգելի հայրենակիցներ, ձեզ խաբել են, որ հեծը գտնվում է այնպիսի ընդհանրապես ճգնաժամային վիճակում, որ պետք է պետության կառավարումը։ Պետության կառավարումը արդեն տեսնում ենք հանձնաժողովի կողմից իր գործիքակազմը կիրառելու արդյունքում եւ տեսնելու ենք շատ ավելի արագ տեմպերով դեպի ներքև բնականաբար ձեզ խաբել են այն մասով, որ հեծում կատարվել են այսպիսի մասսայական կամ համակարգված հավելագրումներ, միանշանակ եմ ասում, որտեղ այս ամբողջ կետերը բերելա դրան, ձեզ խաբել են ընդամենը երկու պատճառով, որպեսզի ճակերտների մեջ պատժեն Սամվել Կարապետյանին կամ բերեն բանակցությունների դաշտ, եւ երկրորդ պատճառը, որպեսզի ինչպես հիմա կտեսնենք երեկվա հոսանքազրկումների հետ կապված Էջմիածնի քրեական գործեր կլինեն, թե չէ մեր ժամանակ հանգարց միտեղ հոսանք էր գնում միջև ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար, այսպես ասած աղմուկ էր լինում, եւ երկրորդ հարցը, որ խաբել են այս հարցի կոնտեքստի մեջ, ձեզ խաբել են ցանկություն ունենալով իբրև թե հեծը այնպիսի, այսպես Սամվել Կարապետյանի օրոք ծառայել է քաղաքական նպատակների, հիմա իրանք են ուզում ծառայեցնեն, հիմա արդեն պարզ փորձը ցույց է տալիս, որ մեր ժամանակ հեծում ղեկավար պաշտոններ են զբաղեցնում եւ այս ուժի, եւ իշխող ուժին, եւ ընդդիմադիր, եւ նաեւ նեյտրալ, այսպես մարդիկ, իսկ այսօր բոլորը տեսնում եք, որ եթե անգամ տեղական ԿՊ-ի ներկայացուցիչներ չեն, ու ամենայն դեպս վկայականով, բայց ներքուստ ավելի, այսպես, ԿՊ-ական են, քան մնացածը։ Մի խոսքով հաշվի առնելով այս ամեն ինչը, հարգելի հայրենակիցներ, ձեզ խաբել են։ Ես որոշումը համոզված եմ ինչա լինելու, բայց դա ինձ համար ամենայն դեպս նորություն չի, եւ այստեղ եմ ոչ թե հանձնաժողովի վրա ինչ-որ ձեւով ազդելու, ես ուզում եմ ասեմ, որ ամենայն դեպս ես այստեղ եմ, ես 3 օրվա ընթացքում ձեզ ամեն ինչը ցույց տալու համար։ Հանձնաժողովը իր որոշումը վաղուց ունի եւ կայացնելու է։ Ինչ վերաբերվում է հետագա ճակատագրին, ես խնդրում եմ, որպեսզի այն որ նույն բաները ներկայացվելու են առանց փաստական հանգամանքների, առանց ապացույցների, դա աներկբա է, այսպես ասած, ինչպես ազգային ասպարմատորի տելեկառավարության բայց հավատացած եղեք, որ ուժ դժնի այս մասով լինելու են քրեական գործեր, վատ բան եմ ասում հանձնաժողովի համար, բայց համոզված եմ, որ հանձնաժողովն է որպես իրավաբանասեն այդ պրոցեդուրան, այսպես ասած, պրոցեսը տիրապետող նաև լինելու են բնականաբար, ասել եմ, եթե Կարապետյանի դեպքում 53 քրի չի աշխատում, դեռևս ոչ մի տարու բառ չկա հələ, ու չէ մեկ կարող է կասկածել, որ դա քաղաքական է, հանձնաժողովի եւ այս հետիանման գործընթացի հետ կապված 153 շատ հետաքրքիր այսպես դոկումենտալ ֆիլմի բան է լինելու այսպես, կեպետիկ ցուցմունքներ, դասեց, ով ինչի արեց, ով ոնց կատարեց, մի խոսքով, հարգելի հայրենակիցներ, մի խոսքով եւս կներկայացնեն, ձեզ խորհուրդ եմ տալիս, ուղղակի, այսպես, եթե միջև հիմա խափնվել եք, այս ամեն ինչի արդյունքում այլևս չխափնվել եւ իրերը կոչել իրենց անուններով, շնորհակալություն։